Խաղի մասին։ Խաղի մասին, դե հաշիվը արդեն ասում է ամեն ինչ խաղի մասին, խայտառակ խաղ ենք խաղացել։ Իհարկե մենք կորուստներով ենք մոտիկացել, բայց այդ մի կողմից լավ էր, որ բացահայտ երևում է մեր մի կորուստը, երկու կորուստը ինչ արժեք ունի։ Այնպես որ շնորհավորում եմ Փյունիկին, ոնց խփեցին գոլ մտավ, նորմալ է։ Բավական նախորդ խաղում դեռ դժգոհություն էիք արտահայտել երկու ֆուտբոլիստների մասով, այս խաղում ինչ կասեք, առանձնացնել ֆուտբոլիստներից լավ տեղակալում։ Լավ առումով ոնց առանձնացնեմ, 6 հատ գնդակ ենք ընդունել, չեմ կարա ոչ մեկին առանձնացնեմ, վատ առումով այսօր մեր խայտառակ խաղ ենք խաղացել, ամենավատ խաղը, բայց այստեղ հարցը նրանումն է, որ ես ամեն անգամ որպեսզի չկրկնվեմ, վերջին երկու տեղերի մրցաշարային աղյուսակում, վերջին երկու տեղերի թիմերը 8-ից 10 ֆուտբոլիստներ, նոր ֆուտբոլիստներ են բերել։ Սա ցույց է տալի, որ մենք լուրջ խնդիրների մեջ ենք։ Լուրջ խնդիրների մեջ ենք։ Եվ ոնց եք տեսնում առաջության մյուս խաղերի հետ կապված։ Չեմ կարա ասեմ։ Ամեն խաղի պետք է ինչ-որ մի բան մտածել, բայց թե ինչ կստացվի, չեմ կարա ասեմ։ Շիրակը միշտ այն թիմերից է եղել, որը որակյալ լեգիոներներ ունենալու զուգահեռ նաև տեղի խաղերի վրա է շեշտը դրել։ Վստահ եմ, հետևում եք նաև ակադեմիայի տղաների խաղին, երկրորդ թիմի խաղին, կան տղաներ, ովքեր առաջ Ով կա, ստեղ է։ Ով կա, ստեղ է։ Իսկ ինչ մնում է լեգիոներներին, այո, ժամանակին լավ լեգիոներներ ա ունեցել, բայց հիմա ես կարծում եմ ոչ։ Որակը այն չի։ Մերսի։